Ժողովուրդ ջան, ես մեր առաջին հանդիպումն է, չէ՞։ Մի հատ, որովհետև անընդհատ ասում են, մի կողմը լսվում է, մի կողմը չի լսվում, խնդրում եմ, որտեղ ձայնս հասնում է, լույսը բացեք, տեսնենք։ Ձայնս որտեղ հասնում է, հեռախոսի լույսերը բացեք։ Այսինքն բոլորը դեռ լսում եք։ Բա ձեր փաստաբանները ինչ են ասում, չի լսվում։ Շատ լավ, այդ վերջը լսվում է։ Իմիջայլոց ասա, մեր դրոնը գցել են, չի աշխատում։ Հա, այդպես չի։ Տեխնիկական մասից տեղեկացրեցին, որ այդպես է։ Մտածել են երևի իրենց բայրակթարնը։ Հրապարակը կարոտել էիք։ Ոնց որ լավ չէիք կարոտել։ Այդ վերջը չի լսվում ձայնս։ Հրապարակը կարոտելուց առաջ ձեզ բոլորիդ են կարոտել, և վստահ եմ, որ առաջիկա օրերին մենք շատ կարոտելու առիթ չենք ունենա, այլ հակառակը, շատ հակառակը։ Ես ուզում եմ խոսքս սկսել Սաղմոսերգույի խոսքերով, որը հատկանշական, շատ հատկանշականը հենց մեզ համար, մեր օրերի համար, մեզանից յուրաքանչյուրի համար, և նաև ոչ միայն անհատական և անձնական, այլև հավաքական և ազգային իմաստով։ Երանի նրան, ով ամբարիշտ մարդկանց խորհրդին չի հետևում, մեղավորների ապրելակերպը չի ընդօրինակում, Տերը ճանաչում է արդարների ճանապարհը, մինչդեռ ամբարիշների ճամփան իրենց իսկ կորստյան պիտի մատնի։ Ինչպես ասացի, սա և անհատական, և անձնական, և հավաքական, և ազգային բնույթ ունի։ Եվ նաև մեր պայքարի բովանդակության մասինը։ Պայքար հանուն արդարության և ճշմարտության, ընդդեմ անբարշտության և ստի։ Մենք չենք մոռանալու, որ այս պայքարի բովանդակությունը հենց դրա մասինը, կեղծիքի և արդարության, ստի և ճշմարտության, որի ակունքներում կանգնել եմ ես բարձրագույն պատասխանատվությամբ, չեմ նստել և սպասել, որին փոխարեն ուրիշը պետք է գործի, վերլուծություններ չեմ արել և այդպես ինքնա բավարարվել, չեմ քննադատել ուրիշներին, ովքեր պայքարել են և վերջում որոշել, որ հիասթափված են, քաղաքականություն չեմ խաղացել և քաղաքական գործիչ լինելու հավակնություն ստանձնել և ամենից փորձել քաղաքական դիվիդենդներ քաղել ու այսպես կոչված չակերտավոր մաքուր նկարագրով մնալ, դառնալով իրադարձային գործիչ, ով սպասում է հարմար առիթի ուրիշի հաշվին
փորձել խցկվել խորհրդարան կամ այլուր եւ այդպիսով ինքն իրեն արդարացնել այս արևի տակ, մի կողմ թողնելով բոլոր ազգային նպատակներն ու շահերը։ Ես եղել եմ եւ մնացել եմ այս պայքարի մեջ հակառակ բոլոր զրկանքների, բամբասանքների, չարախոսությունների եւ այսպես շարունակ։ Եվ կոչ եմ անում բոլոր քաղաքական եւ այլ հավակնություններ ունեցողներին. Թոթափեք ձեր վրայից ամբարտավանության եւ հավակնությունների այդ բեռը, մեղքը, ինքներդ ձեզ ձեր կաշկանդումներից ազատագրեք, մի կողմ թողեք ձեր վախերն ու վախկոտությունները, դարձեք իրապես նկարագիր կրող, իրապես գործիչներ, ոչ թե գործիքներ։ Մեր դիմաց ծանր իրադարձություններ եւ սպասումներ են, դավաճանական նոր ծրագրեր, հայրենահանձնման դիվական նոր պլանավորումներ։ Ժողովուրդ ջան, ես չեմ եկել ոչ արդարանալու, ոչ էլ ինքս ինձ արդարացնելու։ Այս պայքարը շարունակվելու է, քանի չարիքը տիրում է մեր երկրին։ Այո, մենք խնդիր ենք դրել արագորեն լուծումների հասնել, հասկանալով այն հրատապությունը, խնդիրների ահռելիությունը, այն աղետը, որ բերվել եւ բերում են այս չարիքի իշխանությունը։ Այդ լուծումները այս կամ այն պատճառով չեն իրականացել, ոչ թե չեն ստացվել, այլ երկարաձգվել են, որը չի դադարելու, եւ չեմ որևէ կերպով երկնչում ասելու, որ այս պայքարում կհաղթի նա, ով համառ է, աննահանջ է եւ հետեւողականը։ Եվ դարձյալ պիտի կրկնեմ, մի մտածեք հնարավոր կամ անհնար լինելու մասին, մտածեք ու գործեք անհրաժեշտ կամ ոչ անհրաժեշտ լինելու մասին։ Անհրաժեշտ է այս պայքարը, անհրաժեշտ է այս շարժումը, անհրաժեշտ է մեր երկրի ազատագրության համար։ Սա պիտի ազդի բոլորի մտքին։ Այո, ես ասել եմ, իշխանապողությունը այս ամբողջ պայքարի մեջ կարևոր, բայց փոքր բաղադրիչը։ Մենք ներքին փոփոխության, ինքնագնահատականի եւ արժեւորման կարիքն ունենք։ Ինձ մշտապես ասել եք. Մեզ մենակ չթողնես։ Ես չեմ հասկացել դա ինչ է նշանակում մեզ մենակ չթողնել։ Ինչպես կարող է մեկ մարդը տասնյակ հազարների մենակ թողնել։ Ես ձեզ մենակ չեմ թողել ձեր պատկերացրածով եւ երբեք չեմ թողնելու։ Մնում է միայն բոլորով այստեղ եւ այստեղ այս հավաքը դիտողներով հանդերձ զինվեք հավատքով, համբերությամբ եւ պայքարի կամքով հակառակ բոլոր տեղեկատվական եւ այլ ահաբեկչությունների, որոնք այսօր աղբի պես լցվում են մեր կյանք։ Մոռացեք անզորության բոլոր զգացումները, մտածեք հաղթանակի մասին, նախ եւ առաջ անձնական հաղթանակի եւ ապա հավաքական։ Դիմում եմ քաղաքական դաշտի գործիչներին, խորհրդարանական, արտախորհրդարանական, բոլորին, ովքեր հայրենիքը իրենց սրտում, իրենց մտքում, իրենց կյանքի ու կամքի մեջ այսօր բախվում են այս ահռելի մեքենային։
դուրս եկեք սովորական ապրելու կարգավիճակից։ Մեզ ընդհանրական համախմբում է անհրաժեշտ ոչ թե միայն զգացմունքով, այլ բանականությամբ եւ այդ բանականության համարժեք գործելու եւ ազատվելու այս չարիքից։ Գործել, գործել եւ միայն գործել առանց շահերի, առանց որևէ տեսակի իրավունքների հետապնդման եւ առանց տկարանալու։ Ինձ անընդհատ մեղադրում են եւ այս պայքարի մեջ ներգրաված մարդկանց, թե այս կամ այն անձի կամ ուժերի, դրսի թե ներսի զանազան ուժերի, փողերի եւ այլնի ենք ծառայում կամ սատարում կամ ծառայեցվում